Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Բարև ձեզ։ Այդ դրոշով եկել եք մասնակցելու երթին, ինչ կարևորություն ունի ձեզ համար նախ դրոշի խորհուրդը եւ ապա այս շարժման միանալու երթով միանալու։ Ես եկել եմ միանալու համար, իմ կարծիքներ ուզում ասեմ, որ հեղաշրջում անում եմ, որ միջև իշխանություն չփոխվի, ոչ բան չի ստացվելու, հեղաշրջին անենք, կփոխվի Արցախը, վերադարձանք, կբերենք, կգնանք մի հայրենիքը, մի հողը ջուրը։ Ես պատրաստ եմ ամեն ինչի համար։